Այս գիշեր ուկրաինական զորքերը կրկին գնդակոծել են Խերսոնի մերձակայքում գտնվող Անտոնովսկի կամուրջը, որն այժմ գտնվում է ռուսական բանակի վերահսկողության տակ։ Այս հարվածներով Ուկրաինայի բանակը փորձում է անանցանելի դարձնել դեպի Խերսոն տանող 3 կամուրջները, որպեսզի ռուս զինվորականները չկարողանան հետագա հարձակման համար տեխնիկա տեղափոխել քաղաք։ Ուկրաինական ուժերը հարվածներ են հասցրել նաև Վագներ մասնավոր բանակի բազային Սևերսկ Բախմուտ գծի արևելքում։ Ռուսական տելեգրամալիքները հայտնել են, որ հարվածի հետևանքով Վագներ խմբավորումը զգալի կորուստներ է կրել։ Ռուսական զորքերն իրենց հերթին ցամաքային հարձակումներ են իրականացրել Խարկովից հյուսիս և Սլավյանսկից հյուսիս արևմուտք, ըստ պաշտոնական նախարարության խոսնակ Իգոր Կանաշենկովի, մի գյուղ, որտեղ մինչ պատերազմը ապրում էր 1400 մարդ, ռուսները գրավել են։ В результате наступательных действий вооруженных сил Российской Федерации Ռուսաստանի զինված ուժերի հարձակողական գործողությունների արդյունքում ամբողջությամբ ազատագրվել է Խարկովի մարզի Ուդի բնակավայրը։ Полностью освобождён населённый пункт Уды Харьковской области։ Չեն դադարում ռմբակոծությունները նաև Զապարոժիի ատոմակայանի մերձակայքում լրջագույն վտանգ ստեղծելով ոչ միայն Ուկրաինայի, այլ նաև Եվրոպայի բնակչության համար։ Նախորդին 42 պետություն միահամուռ հորդորել են Ռուսաստանին դուրս բերել ուժերը այդ տարածքից։ Պատասխան Զապարոժիա օկուպացիոն վարչակազմն այսօր առաջարկել է ոչ թե ապառազմականացված գոտի ստեղծել, ինչպես ՄԱԿ-ն է առաջարկում, այլ հրադադար հաստատել ատոմակայանի շուրջ և ամենախիստ պատժամիջոցներ սահմանել միջուկային կառույցը գնդակոծելու համար։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան էլ այսօր կրկնել է ռուսական կողմի դիրքորոշումն առայն, որ Մոսկվան ամեն ինչ կանի, որպեսզի ՄԱԳԱՏԵ-ի մասնագետները կարողանան այցելել ատոմակայան։ Գործակալության և նրա ղեկավարության հետ սերտ համագործակցելով մենք կանենք ամեն ինչ, որպեսզի ՄԱԳԱՏԵ-ի մասնագետները գտնվեն կայանում և ճշմարիտ գնահատական տան ուկրաինական կողմի ապակառուցողական գործողություններին, ասված է Զախարովայի հայտարարության մեջ։ Եվրոպայի ամենամեծ այս ատոմակայանը ռուսների վերահսկողության տակ է մարտից, մինչ օրս սակայն տեղում շարունակում են աշխատել ուկրաինացի մասնագետները։ Վերջին շաբաթներին հրետանային գնդակոծությունից հետո մի քանի անգամ արկեր են ընկել կայանի տարածքում։ Կիևն ու Մոսկվան դրանում միմյանց են մեղադրում։ Ուկրաինայի նախագահը նախորդին կրկին պնդել է, ռուսական զորքը օգտագործում է ռազմավարական այս օբյեկտը սեփական նպատակներին հասնելու համար։ Յուրաքանչյուր ռուս զինվոր, որ կրակում է Զապարոժիայի ատոմակայանի ուղղությամբ կամ օգտագործում է այդ կայանը պատասպարվելու համար, պետք է իմանա, որ հայտնվելու է մեր հետախուզության, մեր հատուկ ուժերի, մեր բանակի թիրախում։ Ուկրաինայի նախագահը նաև կոչ է անում միջազգային հանրությանը պատժել ոչ միայն պատերազմի և ագրեսիայի համար պատասխանատու պաշտոնյաներին, այլև շարքային ռուսաստանցիներին։ Զելենսկին մասնավորապես հորդորում է զրկել նրանց արևմտյան երկրներ ճամփորդելու հնարավորությունից, ինչպես նաև վտարել Եվրամիությունում ապրող ռուսաստանցիներին։ Мовчання людей наближається до рівня співучасті. Երբ չարությունը նման չափեր է ստանում, մարդկանց լռությունը մոտենում է մեղսակցության աստիճանին, իսկ չարի դեմ իրական պայքարից հրաժարվելը նրան օգնություն է դառնում։ Հետևաբար, եթե ունես ռուսաստանի քաղաքացիություն և լռում ես, նշանակում է, որ չես կրվում, նշանակում է, աջակցում ես։ Եվ անկախ նրանից, թե որտեղ եք դուք ռուսաստանի տարածքում, թե դրսում, ձեր ձայնը պետք է հնչի ի պաշտպանություն Ուկրաինայի, հետևաբար և այս պատերազմի դեմ։ Եվրամիության առաջնորդները հայտարարել են, որ կքննարկեն այս հարցը առաջկա հանդիպումներում։ Առանձին երկրներ հետևել են Զելենսկու կոչին և չեն տրամադրում տուրիստական վիզաներ ռուսաստանցիների։ Միության մակարդակով որոշում, սակայն, դեռ չեն կայացրել։ Ինչքան կտևի պատերազմը, վերլուծաբանները կանխատեսումներ չեն անում։ Բանակցություններ չկան, կողմերը պատրաստվում են մեծ մարտերի առաջիկայում։ Գերագույն Ռադան այսօր ևս 3 ամսով երկարաձգել է երկրում հաստատված ռազմական դրությունը, որը ուժի մեջ էր մտել փետրվարի 24-ից Ռուսաստանի հարձակումից ի վեր։